Բարև բոլորին, բարի գալուս Թայ թու բալիկ, ձեզ հետ եմ ես Արմանը եւ Need for Speed Most Wanted խաղի անցումը, ուրեմն նախորդ մասում տվյալ բոսի հետ կպնելու տենց ասեմ գոնկա քշելու բոլոր իսաները, սաբիցաները գոնկե քարել ենք, հիմա գնում ենք արդեն հենց բոսի հետ կպնելու տենց որտեղ հենց պրինցիպի մեր ուղղության վրա հենց միշկ մոտենանք դուք ամենակարևորը չեք մոռանում լայքերի, ընկերների հետ կիսվելու մասին Facebook adnak lastniv contact չգիտեմ ով ոնց գիտի դրանք գումարած չեք մոռանում որ ամեն օր 20:00 նոր տեսահոլովակա դուրս գալի եւ եւս մեկ հնդրանք փորձում եք հնարավոր չափ խելամիտ կոմենտներ գրել անընդհատ ասում եմ որտեղ անընդհատ ոնց ասեմ տապոր կոմենտներ են հնչում ինձ կարելա մաֆիա 2-ը նկարում տակը գրում ես մաֆիա 3 նկարի կոմենտա գրեմ արդը մաֆիա 2-ը նկարում եմ թողում սկսեմ 3-ը նկարել ապտել կպրծնենք կնկարենք գնացինք Toyota Supra սպրինտա Ես մաշտաս վատը չի ծերից ծեր արած է տվյալ ուղևորի համար, պտիկ որ պրոբլեմ չունենակ։ Պրոբլեմատիկ բավարը դեր դեպի աչ։ 90 աշյան, դա շատ դժվար է, էլ է։ Դրա համար լավ տորմուս տրեք, բայց չքը լավ է դում, հա։ Տղավարի քշում է իրոք։ Բավարոտում մի կերպ մի քիչ անցանք։ Չնացել ամբողջ գոնկեն դեմները, սարը 20-30% ենք անցել։ Լավ է քշում ինքը։ Զարկիսը տանք։ Մի քիչ է տանք է, բայց պրոբլեմ չի, հաստատ Любой момент кавагаан снег. А инк там кяса робит так просто. Нормально, ты 70% на анцат. Вот и там это к вам. 280 ենք արդեն ընթանում, հա։ Բաճի։ Որպեսզի լինի շկալա գալի, արա։ Քեղտոտ։ Եկա։ Ուզ մանսնի արա ուտես։ Բայց 90% ենք արդեն։ Բախի չէ որ։ Փակ ենք ախպեն։ Ակիսը ստովակվի վերջում կտանք շատ իր 96 հեսա որոտ մի կերպ նատով մի կերպ կրինք երկրորդը լավ լավնը մեր կոբալտը Սիրա սուպրան էլ պակաս չէ լսիրում է Արա ակները տավտը են էլ ինչ կներ ու Լավ չը մտանք զանոս արը Լավ չը մտանք ըտե
էլ ունենք Զաքիս նշի, որ մտածես մենակ մոտորից իշնեղ դեպիլ փողոցներա։ Կարևոր է շատ չի հեռացել մեզանից։ Հայտեց վայ, դի հետ նայ, սխալ կնով կասխնացի։ Թուլ այլ էլ մեկին ասել է, որ ընթացքում կտենակ ես մեկինան ինչի ալդունակ։ Շկալա գալի 70%, հա, այդքան էլ շատ չի մնացել։ Այսի ես է մեղավոր, կարտեզին նայցի պայտակ, այստեղ կարլի այս ինս մտել։ Այդի մի քիչ օգուտ տվեց։ Գալիս է, բայց այլ ձև չունի հասնի մեզ։ Վսմարը, արձերը տես ռեսկի լուծեցինք։ Աջող վիկճա։ Մարկերներից ոնց որ միշտ հիշասնում, մի հատ սրանից ենք ընտրում։ Մի հատ էլ լուբոյ փոխտվեց, հա։ Իշկան տաս ասար շատ լավա։ Կաղաքի որոշմաս բացեց կեմ դնվիչ, չորնի սպիսիք 12, իզի, Իզաբելա ձիաս, արջկալ է։ Ստեղ ենք, ստեղ ենք, նատ տենանք ուլուչենյա, ուլուչենյա ինչ կա։ Ստեղից բանա բացեպեց, որ բրենց ուշ չի տալ է տավատ այսի պագա։ Ստեղից բացել այսի, տերեցինք մի անշանակ։ Դիր տորմուս բախի չէ, որ այսը դրեցինք, ստես տրանսմիսյան։ Դրեցինք, ունի կարնին այդ էլ է, միշտ է տալես բացահով, կորպուս, այս չեմ ուզում ես, այդ կան սիրին չէ, այսի ավելի լավան այմ լենա, այսի ասիրոն, մեկ էլ դե այսի դե ապշել ըղկմա, բայց բանդ, տենանք ինչ անցի գրելոք կա, իմ աստկա 2000 ծախսենք, հելը որ անցի գրելո է, բայց բան եմ ուզում տենում, բանդաժները կուզեմ փոխեմ այսի սիրունը, սազմա անել, դարկ բլեկ, դիր լավ դե հան, սևը սևը իշկան սև ենք անսիրում, բտով որ մի կիշ փոփոխված ունի, ու դրեգը արդեն բաց է, արեք մոտեն ենք եսի անենք, մոտենանք են սպրինտը կարնանք,
Արդեն զգացվում է, որ վատը չի մեքենան։ Սարսի արեցինք։ Մոտիկ այսա չէ։ Միջայլոցիսի պերոդին վիդուշ է այս մեկենան։ Հաղղև դրանից հավում պրավլեր են բանը ամենիշ շատ լավ բարձր մակարդակի վրա է։ Հետի մարսին է գոնշիտ նելգալը։ Պոլիս կաբեց գնացինք արդեն սպրինտը մեր։ Վերկսյոտ էկլիպս մեկ էլ կոբալտ։ Ակարապորդները։ Սե էկլիպսն է հաստատ։ Հրը մատորը ձերն ատենց։ Իշկան պտի կշես, որ չկարնամ հասնեմ կեզ։ Մինք դնլակ է ասար մտնում առալ, սրան նայ։ Կերվ տոտարա։ Սպիտի կշով է սարան։ Առալը տես են էրկ զիոտն է լեկավ ասար։ Վայրեն է նա։ Վախարա։ Բրդեց գովից։ Ուպա, այլ եսի թերմա։ Ուպացել է գոնգի կեսը կա դեմները, սա անենցում։ Ահա, ահա, այդ է լավ հակավ, էրը կզիոթը ընդը տորմուզ է հանտղեք, ուպացել է նա ինչ գալա գալի արա։ Ոչ ինչ ասը, արձել է տկտիցվի։ Սխենք տենանք մորդիտ կտա։ Անում մի ոգի լրվավ։ Որ ես ինչ ես անում այախվել։ Ուղելի կո ավտոնը դնց անդունակություններ ունի։ Դավայ, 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 կոբայ, բանչ մնած։ Սո, արձել է լիցվացա։ Ասմակ մի քանի մեկենա ունեցը, որ անգարձ հետևից է տրլան։ Մեկը կշես միջավ մյուսից բյանքը տա է, լիմինից եքը։ Սինց եք պա մարա։ Ես էլ էլ առատ է լավ էլի, հող էլ մար չէ ես ախտով։ Սիպրտը կյասար է ժողոտ, կարմ ես էլի մտնես ունք եկը, որ բի դաշտի մեջը։ Հովրվ դուս են գալի բանից պարկից, ոս ենց ես զում դուս կան, դա ավտենց դուս կան, աստը չի լնում ռուլ պայլ դայլը։ Ուսի ավտոկատը։ Ավայս դը միձը պտի դուս կա։ Ներող պոլիսմեն։ Դեմս, դեմս։
Այլ դες իշքանի տակ եմ քշումնայ։ Զակոնը պասլիշնի գրայգան են են։ Կնացինք։ Վիրայտ նստկոպով մակսիլում։ Նենց որ աստատ ընգնելու են հետևից ասել է։ Այդ 99% ասելում ադեպք է, որ չեն ընգնել։ Ահ հալա ես գիտե յուղղ է այդ հիմա։ Առաս տես ենց կարող ենց մտներ։ Ասի դսի դսի կես։ Եկա ժամանակ կորցրենք, բայց հետ կբերենք որ շուտ։ Ես ամինից եկնեն կպա։ Այսը միլից է կրնեն էր սա, բարև ձեզ։ Ակտել է շումախերը։ Ես է այս շումախերը։ Ապա մի դում են տարմազիտ։ Վերջին նա մնացը։ Հատ աստրանք կնգնեն կրուպնի հետևից է սորով, բող, բող, իսում ենք մտե։ Իսում ենք։ Դեսից ոսիմ ձիսիտ պյատը հետ խոսք չի։ Արեք, արեք, որ մի անգամից սաբիցաներն են հետ ձերը տանենք մի անգամից։ Փորիսի։ Սա կորցրի, հաստե եմստե, ապտի շուտ թրնենք, կելեք, կելեք կորցենք շուտ թրնենք, էր գրոպեից կար ժամանակը հատված ընտի թրնենք։ Ստեղ թրնելու տեղը չկա, որ ճիշտ ասեմ։ Ось уж галек галяра. А ирек атавац, ирек ропе мамена. Шате ирек ропе дитрнен. Եփ էս պտա, էս ստալկուց մինաս դարոգիարա։ Էս կպեից։ Ա, կացի գալ էդ խոսք չի, վսո։ Դեմս ծուս տվեց պայտակ գրամար կայնը։ Դավ է, վսո, այս մի բանը արեցին։ Մոտի կեսա, գնացին կեսի անենք։ Լավ ծխված ավտոս։ Գնացինք։
էլի տոմի բուտա կանտրոլի տոշկեքել է աստեղ հետաքրքիր այ սխալ կնոպկա հետաքրքիր շարանկա այս հենց թարնելու էլի հետո աջորդը եսա սենց կարաս մտնես հետո մի հատ էլ էտ աչով կարայր Ոչ չեմ սիրում ես պորտ արես, նեղլիկ փողոցներում ուսաղի աշիկա դրած Անի շատ ենք դեմներ ստենում է ատել էտ Ասեք որ վատը չի ավտոս Մաքսիմալ որ ուզոր ասնում ես, ույն վերջի կորպուսն էլ դնում ես վրեն Լրում սենց դեմը խաղջկա էլի բրնել գոյություն շունի մի անգամ 47 հրոպե և քանի վարկյան չեմ իշում 5-րդ ուրում են միլիցեք հետևիցս ընգել եմ Մաքսիմալս հետ է էլ էլի 47 հրոպե միլիցեքը լարվել են հետևիցս լուրջ դիվա էլի Հառոսում յոտրոպ է միլից եկից պատնս ետի ու չպրնում ես էլ վերջում թիվ էի հավակ է չեմ իշում էլ պրեմյան իշկան էր բալևումու ընթասկում էլ պրեմյան պտի շատ հավակ ենք բալևումու տենց երևույթ կլին էլ որ պտի երկար կշենք ընդը Հատ չմտանք Եթե նկատում եք, թե եթե տորմուս եմ տալ էին պավարոտներին, որդե որ սկում եմ, որ մեկինան չի մտնելու Ով այս արսնելից վավ Արսչկա մոտիկ ուրիշ պատենցարնի կոչ եստի ես եմ, ամ առանց էտ վաղթտի ավերը սպասեսի անենք երև են մյուս կոմից կանք Հելա դե մի խանգարեքը լել է, չնաց են մյուս կոմից դիք եմ, էլ էլ է բայց ոչ ինչ Արա լավատ է, էլ լավ ընգի ընգել ես հետևից ես, ութ հատ պոլիսի ավտոպտի կպնենք, տենց ասեմ 4 հոպ է Սկուշ չմ էրն ես ուստեմ Մեկին կպա Ադզին յանի սպավիս մարդ կանչի Չես կալում Ես ութոքի ձերոնցից պետքա Ուր կարլա գնալ Ծախ Ага, ари ты. У меня кари. Ари. Милиция их иран анда спанет. На кары же артес вырели их ира. И что, че это? А, мы кичал это, мы дюсен гарен, мы дзеркар карасы. Да, им бор. А, мина, хэш, дзеркар кишели, тэрна. Ուս գուշ ես չէ, կեզի վնաշ չտաս անգրտում, ուզի շատ ես պետք Աչ, աչ եմ թեքվելու, աչ եմ թեքվելու, աչ արի, աչ արի, մի հերացի Հա, կայնել եմ, արի դու Հաստանավից ես, հաստանավից ես Հա,
այդ է միլիցա։ Կատաղ աստով ինք ծխիլ գրան։ Այր կատ որոլում է սենց ստերյո էվեկտ առնում միլիցեքին։ Սրան ուզում եմ մեկին գոնը հանեմ։ Ճիշտ է։ Ոն տակի բուդիտ կրուշից սո բաքով։ Այս մեկը պազ է։ Մեկ ինք իրան բան արեց։ Արը դեկ կանի կպնեմ միատ կեզ։ Ասեքին պտի կպնենք, ծխակ ես, հինանք իրանց են ժարդան, այս մեկ տնա թազը, ու թոքում պտի սենց, ծասաս ճմրդեմ էլ ենք, ու դրան ճմրդել չէ համարը ծարը, ահահահա, ու դիշ լավ վլոկ արեք, աբայց ես ունենց ուժեղ զատն ունեմ, որ ունենց Статус погони 2 արդեն արա, մալադեց։ 10:33, нужна помощь. Արա, մեր դեն ինչ արին իրանք իրանց արա։ Ահա, աստարոժնը ընտ արմասը։ Արա, այդ եմ բաներից է, այդ է ստա արդեն։ Դեմս պագել եք, այս տետ ամերան չիշտը, որ... Այս ես ժարդելը ոտանք, որ Ահա, այսում են դրնեն նա ալետեց։ Այսը չորձ ռոպ են դրանումա, ադե էրիք հա, ալդե ինչ ես ուզում։ Մնացել է մատ ավտոյի, նա թազը ավտո ուղարկեք կպնենք էլ եսա։ Այսը ունց որ թազը է, ահա։ Չորձ ռոպ են էլ եսա լրացավ։ Արի ով է։ Ահա, բենզան զարտով թվել է, մարգի։ Արա դու ոնց սաղ մնացիր է, ուստա։ Արի լավ տանենք, վսե, հետապները լրիվ ավարտել ենք։ Ացիրը ալ, բայք հարա։ Հետեք մոտը տեի։ Ուսի 99-ի շասեն է, ա? Ախլաշ զենը, դավայ։ Հանել մեկինան փոխել մի փոքր արտաքին է։ Որպիսի երկրորդ ուրվենիշ չսկսեն ընգնել հետևից ասել է։ Մի ինձ արդեն էլ փոլիս մեջ։ Արա սխմեց է ենթար։ Վիտ կրասկա ունց է ստեղ ձև կարճը հանա ունց էի փոխում բանը չեմ իշում Այս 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 այս
Աստատ մի քիչ է մնացել, էլ տանի ռովկով կդզենք, ծյումնը ալի, արեք մատ էլ չի սլողպենք վրեն, հասպիտակ կարում դրագունը փոխեմ արա, չէ տես չեմ ուզում, Toyota-ers կախպենք, Toyota-ers Brembo սիրուներ, ատը լաբավո ինք էլ եք, բայս չորն չես, բելի, մնաց արայն մի քրտ, կանի մատը ասենք, լրիվ կորի էլի հետևից ես ընգացա, սե ուրիշ ինչ կա, սի եգրորդ տրացա, ուրիշ բան չի բացը տենաս, թե հա, սե ու կարմ իչ հաստաց սիրունա, ուրենք մոտիկ ինչ կա, այս սպրինտը կշենք, ատենց տալի, ա հիմար արա հակարակ կարամետ համ խես դունձի սենց, սենց ու բարկը, ասում չէ հիմար GPS-ը, մեկ իմոտ հենց իմի 60 FPS ացիս տալի, բայց խաղը կդրտելով ամի տեսակ, ո եղանակային պայման ա ինչ ա, բայց ընթացքում դզում ա ունեմ, Սերը կարբիր էլ սինին ասեք, չէ դու կձի չեք ճանաչում են, վաղ դուրի շաղթեր, ծախ աղթեր չան, ես կայն էլ են, այ աղպեր ոնց, խի, ճանա չմ են արդեն աղտոսը հերև է, ահահա այդ իշ պագուն է, սկսին ուր է, սարի, ասմու ես անզնում եմ, չեմ կարա մենակ իրա դեմ առնում, լտեսի թե ինչ ես անում, ամենը կարջու հեշ ձևը ես ախվել, ստալցոնը ամենը հարմարնա, պախուստի դիմելու համար, չուն թողա մարդ միատ սպրինտ կշիա, ձետա կրգիրա,
Ուշեն ագրադա սահավինսուն էրք, սահավորդանասուն էրք պետք։ Գոնք եք նարը մնացեք, կշենք, որ կանանք իզի է հետ կպնենք։ Բրեմբո։ Սով կարմիր ասեք։ Porsche. Սիրում Porsche. Կայման ես, եթե չեմ սխալում։ Արդշին վերին դեմ ես, ա։ Հատացելու բան չունենք, ինտա հեշտ գոնք եք են։ Հավ ույթում արդանա երկո, այոթանասուն երկում։ Արդեն զգացվում այլ է, որ վայրենի է։ Ապրգաց է ըրկսետ ես կասել։ Եթանասին տոպոս ամարը։ Եսմնա թետև պատի կապա։ Արդի բաշտով են ասնել։ Ասարստս եկա առաջ գցեց, ուղաղթ կպած գալիս էին են մի կիչ հետ ենգա։ Ինձ կարող ամինից եք մին գնել են, որով լավ անցանք է դրան։ 90%։ Ասանք է հիտ։ Հանանը իշ գալ էր գալի։ Հորոսիս պատն ենք լղկվում ճապ։ Ну как? Если тут такое веселье, то что же будет в Рокпорте, а? Кстати, Рейзер тут мутит воду, но ты не волнуйся. Что ж ему еще делать, бедняги? Он хочет тебя урыть, кровь из носу. Плевать. Аджух. Բայց արդեն կարանք, այ իզի հետ կպնենք, բայց ստեղ լտելանք։ Իրեք հատ գոնկը ամնացը։ Դավ արգելն ես է, դրանք կթողենք էդ իրեք գոնկ են մյուս մասի համար, ու դրանք գումարած կմնա արդեն բոսի հետ կպնենք։ Դուք ամենը կարևորը չեք մորանում լայքերի, ընկերների հետ կիսվելու մասին, ձեզ հետ ինչպես միշտ ես է, Յարմանը, հաջողություն ձեզ։